Մնացել է նաև Մորի Կոնեն, նա էլ մեկնարկեց հանդիպումը իր փոխանցմամբ, բայց Մորի Կոնեի վերաբերյալ էլ դեռևս կան խոսակցություններ, որ Մորի Կոնեն այնուամենայնիվ մինչև տրանսֆերային պատուհանի փակվելը Գևոր Կասպարովն է երևի թե, բայց նաև որպես վտանգավոր է հարված և գոլ, բացված է հանդիպան հաշիվը 1-0. Բացված է հանդիպման հաշիվը, բացում է Նոան իր գոլերի հաշիվը Վիբեթ Հայաստանի պրեմիեր լիգայում, Աղվան Դավոյանի սխալից, եթե չեմ սխալվում, օգտվեց Դանուս Սպատարուն, կայծակնային, հրթիրային արագությամբ ուղակի խլեց գնդակ, այստեղ պետք է կրկնապատկերն, այլ Կրուչկովը փոխանցում կատարեց, չկար այստեղ կանոնների խախտում, իհարկե, և փայլուն արված կատարեց, ոչ մի շանս չուներ Գևոր Կասպարովն այս դեպքում, 15 րոպե է մնում առաջին կեսի ավարտին, Վիմերկատի, դեպի Արտյոմ Սիմոնյանը շատ ճիշտ որոշում կայացրեց, Սիմոնյան, Կիրիլ Բոր արված, ճիշտ զենքներ ստանդարտ դիրք, իսկ հիմա պարզապես բոլորն են վտանգավոր, փոխանցում տուգանային հրապարակ ու նորից Գևոր Կասպարովը, Գևոր Կասպարովի Հաղի ամենատ վտանգավոր է, իսկ ինչ այստեղ 11 մետրանոց է նշանակում Շահեն Աղայանը, 11 մետրանոց ու էլի դեղին, սա էլ Արտյոմ Սիմոնյանն է, թե չեմ սխալվում, Արտյոմ Սիմոնյանն է ստանում դեղին, ես ուզում էի արդեն ասել, որ Արտեմ Գևորքյանի հետ պայքարում խախտում է կանոնները, 11 մետրանոց է, այսպես Ասլանյանն ընդեմ Վալերիովի Մերկատի, Հարված և գոլ, այո, Արման Ասլանյանը հաշիվը դարձնում է 1-1 առաջին կեսի ավարտից 5 րոպե առաջ. Շատ վստահ հարվածեց, մի պատված գնդակը կարող է բարձր ընթանալ, բայց կոն է, ահա վերջապես տեսանք. 3 րոպե, 3 րոպե, արված էր, աշալի արված էր, գանային հրապարակ, ոխացում, հարված Կասպարով, Գևոր Կասպարով, պայլ ուներ, բացակայում է, Էդուարդ Էմզիս է և նրա փոխարեն խաղը շարունակում է Վլադիմիր Ազարովը, սա հարցակման գծի ուժեղացում է, փոխում եմ արտավարությունը, սկսում է խաղալ մեկ հենակետայինով, Իգոր Պիկուշչակը, այդ միակ հենակետայինը լինելու է Դենիս Դեդեչկոն, եթե չեմ սխալվում, Արտյոմ Սիմոնյանը, Սիմոնյան, Դավոյան, ծափարություններ Աղվան Դավոյանին և Մորի Կոնը շատ տա փոխանցում է կատարում դեպի Ասլանյանը, Ասլանյանը շրջվում է, հարվածել է պետք հիմա հարված և Վիմերկատի, պատրաստ է Արզոյան արված, վատը չեր արվացը, այդ էլ չկարողացավ, ստանդարդներից մի է, Դյոբալդ, Սպատարու դեպի ձախ, Սանա Գոմեշ փոխանցում, 11 մետրանոց, 11 մետրանոց, ցույց է տալիս, որ ձերքով խաղաց, ով է, Վարդան Բակալյանն էր դա, Կասպարովը ցույց է տալիս, որ դա ոչ, դա Վարդան Բակալյանը չէր, դա 40-ամյա դարպասապա մեծ փորձ չունենա, դա առնվազն տարօրինակ կլինի, և այսպես Ազարով արված գոլ, 2-1, գոլը տոնել այսպիսի ձև, սա ֆանտաստիկ է ուղակի, այն ամեն ինչ անում է Նոան Արհասան, և գոլ, խնդրեմ, խնդրեմ, հաշիվը դարնում է 2-2, ահա և ձեզ Գյումրի Շիրակը, ընտիր էր ուղակի,
Համում են առավելագույնը, տեսնենք կրկնապատկերը, փոխանցում եկավ դեպի Տուգանային հրապարակ։ Հրապարակում այնպես ինչպես ցանկանում է Հովանիսյան, արված կրծքով է կացեցնում գնդակը, եւս մեկ արված, դարպասաձողն է փրկում, իսկ այստեղ ինչ մնում է գնդակով Արթան Բակալյանին շրջանցեց, իսկ այստեղ Արման Ասլանյանը ուղակի հիանալի խաղաց, կորցրեցին գնդակը, Սանա Գոմեշ, փոխացում, հարված, եւ ինչ է անում այստեղ Վլադիմիր Ազարովը, Ներուն Ուշադիր հովով, փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, եւ Կասպարով, Արարատներ արվածողը, փոխանցում Բենիկ Հովանիսյանը, ուղարկում էր գնդակը դեպի դարպասը, ես սպասում էի, որ մի բան այսպեսի անելու է Բենիկ Հովանիսյանը, այս դա չէ էականը, եւս մեկ փոխանցում, Կասպարով հեռացնում է գնդակը, ոչ շատ վստահ, այ հիմա վստահորցում, Նանոյից Դավոյան, Դավոյան, Դավոյան փոխանցում Տուգանային հրապարակ, հեռացված է, եւ վերջ, ավարտվում է հանդիպումը, իսկ ժամանակից շուտ Սուլեց Շահեն Աղայան, այնուամենայնիվ ավարտված է հանդիպումը։